Գազանում կայանալիք բրիքսի գագաթնաժողովի ժամանակ Հայաստանի վարչապետն ու Ռուսաստանի Դաշնության նախագահը շփման հնարավորություն ունենան։ Ռիանովսկին տված հարցազրույցում հայտարարել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Կարծում եմ, որ մեր առաջնորդները շփման հնարավորություն կունենան, բայց թե ինչ ձևաչափով եւ ինչ օրակարգով՝ դա արդեն կախված կլինի տվյալ միջազգային համաժողովի ծրագրից, որը բավական հագեցած կլինի։ Կոպերկինն ընդգծել է, որ Բրիքսը դասական միջազգային կազմակերպություն չէ, որին միանալու համար որպես կանոն պետք է ընդունել իրավական պարտավորություններ կամ ճժգրտել ազգային ինքնորոշությունը։ Նրա խոսքով այս կարոցի հետ կορցացելու համար պետք չէ խզել հարաբերություններն անվտանգության ոլորտում մտերիմ դաշնակիցների հետ, հրաժարվել այլ երկրների հետ հաստատված առևտրատնտեսական կապերից կամ խարխել սեփական հոգևոր և աշխատային արժեքները։ Ռոսպաշտոնյան նշել է, թե ինչ առավելություններ կարող է տալ հ Պաստանին Բրիկսի շրջանակում գործակցյունը Իմ պատասխանը կսկսեմ բրիկսի շրջանակում գործակցության հիմնարար սկզբունքների թվարկմամբ. իրավահավասարություն, փոխադարձ հարգանք, անկեղծություն, պրագմատիզմ եւ համերաշխություն։ Սա ինքնիշխան պետությունների ակումբ է, որի շրջանակում ընդունված չէ անհետ Ét կամ ոչ իրատեսական որոշումներ ապարտադրել, зерքերը ցողների շահերը եւ մտահոգությունները։ Կոպիրկինը հույս է հայտնել, որ Կազանում նախատեսված գագաթնաժողովին մասնակցելուց հետո Պաշտոնական Երևանը կվորոշի դառնալ BRICS-ի անդամ։ Ակնհայտ է, որ Հայաստանը, ինչպես ցանկացած ինքնիշխան պետություն, պետք է հստակ հասկանա, արդյոք իր շահերը համապատասխանում են այս կամային բազմակողմ կառույցին։ Եթե Երևանում հասունանա BRICS-ի հետ երկկողմյան հասնելու որոշումը, ապա մեր հայ բարեկամները կարող են այդ արցում ապավինել Ռուսաստանի աջակցությանը։ Հայաստանն ու Ռուսաստանի դաշնության ներկայացուցիչը նաև վստահեցրել է, որ BRICS-ին հնարավոր միանալը դրական կան դրա դառնա հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Ի պատասխան այն հարցին, թե արդյոք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը վերաբերող հարցերի քննարկում նախատեսվում է BRICS-ի առաջիկա գագաթնաժողովի շրջանակում, Ռոսպաշտոնիա նշել է, որ նման տեղեկություն չունի։ Իսկ թե ինչպես կարող է BRICS-ի ձևաչափը նպաստել Հայաստանի, Ռուսաստանի եւ ԵԱՏՄ անդամ միューズ երկրների միջև տնտեսական գործակցության զարգացմանը կոպիրկինը նկատել է Եվրասիական տնտեսական միությունը շատ կարևոր գույց է նույնիսկ առանցքային դեր ունի ռուս-հայկական տնտեսական հարաբերությունների նման արագ զարգացման գործում Հիատմը վերածրել է բազմաթիվ առևտրային եւ արջական համաափակումներ որոնք խոշնդոտում էին ապրանքների եւ ծառայությունների ազատ տեղաշարժին այս կարևոր ձեռբերումը հայաստանին օգնում է նաեւ զարգացնել առևտրատնտեսական հարաբերությունները եվրասիական ինտեգրման մյուս գործընկերների բելարուսի ղազախստանի եւ ղրղստանի հետ Բրիքսի գագաթնաժողովը կանցկացվի հոկտեմբերի 22-ից 24-ը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։